Ինչպես է գնահատում տեղի ունեցածը Խաչիկ Գալստյանի ձերբակալության, ապա նաև կալանավորման քննության այս հարցում։ Դեք անկեղծ ասած սպասում էի, որ նոր տարվա օրերին, տոնական օրերին նման գործողություն էին իրականացնելու եւ նպատակները մի քանիսն է Փաշինյանը։ Նախ ասեմ, որ ինքը ոչ մի օր, ոչ մի ժամ չի կորցնում։ Ջանասիրաբար պատրաստվում է խորհրդարանական ընտրություններին եւ այդ ընթացքում փորձում է մաքսիմալ թուլացնել բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք կարող են հավակնել նվազագույնին, այսինքն ընտրական շեմի հաղթահարման։ Գոնե թե այդ հավակնություն ունեցող ուժերի բոլորին նկատմամբ հետապնդումներ կան։ Եվ Վաղարշապատում տեսնելով, որ ըստ էության բառացիորեն մի քանի ձայն է պակասել Հայրենիք կուսակցությանը, որպեսզի հաղթահարի ընտրական շեմը, սկսել են գործողություններ իրականացնել այդ կուսակցության եւ այդ կառույցի դեմ։ Ես վստահ եմ, որ Փաշինյանը հստակ հետևում է քաղաքական զարգացումներին, տեսնում է, որ կուսակցությունը Արտուր Վանեցյանի գլխավորությամբ աճում է, զարգանում է, տարածքային գրասենյակներ է բացում, թիմ ընտրություններին արդյունքներ է ցույց տալիս եւ այլն, եւ բնականաբար ամեն ինչ անելու են, որ մինչեւ ընտրություններ այս կուսակցությունը նույնպես, ինչպես ընդդիմադիր մնացած բոլոր ուժերն են, զբաղվեն քաղաքական բանտարկյալներին ազատություն նվաճելու գործով, լինեն դատարանների դիմաց, լինեն բանտերում եւ այլն, այսինքն հնարավորություն չունենան պայքարել, մասնակցել, նորմալ մասնակցել ներքաղաքական գործընթացներին։ Սա է ընդամենը տեղի ունենում։ Ասեմ, որ դրա մասին նաև գրառում եմ կատարել, որ եթե պայմանական Արտուր Վանեցյանը ավելի ակտիվ մասնակցեր նույն Էջմիածնի ընտրություններին, չեմ բացառում, այսօր դատարանի դիմաց մենք հենց նրա կալանքի հարցով կլինենք, որովհետև իսկապես այս իշխանությունը ունի ծրագիր ամեն գնով, բառացիորեն ամեն գնով հաղթելու այդ ընտրություններում։ Դրա համար, եթե այս տեմպով շարունակվեն, ինձ համար շատ կանխատեսելի են լինելու նաև այդ ընտրությունների արդյունքները, չակերտավոր արդյունքները, որովհետև պարզ է, ինչպես արդեն ասացի, ընտրությունները արդեն կեղծված են եւ այն, ինչ հիմա կատարվում է այս դատարանի շենքում, այդ կեղծումի հերթական արարներից մեկն է ընդամենը։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ իշխանությունները այս կերպ փորձում են ճնշում գործադրել իրենց քաղաքական հակառակորդների նկատմամբ։ Ճնշումը հենց այսպես էլ լինում է։ Այսինքն ոչ թե փորձում են, այլ հստակ ճնշում են գործադրում, ապօրինի կալանքների են տանում, ընդ որում տանում են կալանքների նրանք, ովքեր ունեն առանցքային նշանակություն կուսակցության մեջ։ Այսինքն Խաչիկ Գալստյանը, որին բոլորս շատ լավ ճանաչում ենք որպես պարկեշտ, լավ գիտնական, որպես քաղաքագիտության դոկտոր, պրոֆեսոր է, եւ այլն, բայց ինքը նաև շատ լավ կազմակերպիչ է։ Եւ իրենք թիրախային են հարվածում, այսինքն հետապնդում են առաջնորդներին, կազմակերպիչներին, նրանց, ովքեր վաղը մյուս օր կարողանալու են ինչ-որ արդյունք ապահովել ընդդիմության համար ընդհանրապես եւ կոնկրետ իրենց քաղաքական ուժերի համար մասնավորապես։